Յուրաքանչյուր հաջողություն իր հետևում ունի շատ բարդ ճանապարհ։ Հիպերնովա ՍՊԸ-ն հիմնադրվել է 2019 թվականին եւ 2019 թվականից սկսած համագործակցում է Armswissbank-ի հետ։ Միասին անցել ենք բավականին երկար բարդ ճանապարհ եւ, ինչպես ասում էր հայտնի մտածողներից Անտուան դե Սենտ-Էքզյուպերին, փոքր քայլերի արվեստի յուրացմամբ կարողացել ենք հասնել դինամիկ զարգացման։ Ընկերությունը զբաղվում է լիցենզավորված շինարարական աշխատանքներով, մասնավորապես պետական գնումների շրջանակներում է իրականացնում հիմնական գործունեությունը, ինչպես նաև մասնավոր ոլորտում ենք ունենում պատվերներ։ Ընկերությունը արտադրում է շինարարական նյութեր, հիմնականում ասֆալտ-բետոն, բիտումի ներմուծմամբ ենք զբաղվում, երկաթբետոնե կոնստրուկցիաներ ենք արտադրում, վիբրոսեղմամբ պատրաստվածքներ ենք արտադրում, որոնք բոլորը սերտիֆիկացված են եւ ընդգծվում են իրենց բարձր որակով, համապատասխանելով բոլոր նորմատիվ ստանդարտներին։ Ընկերությունը իր համար բարձր նշաձողեր է սահմանում, որպեսզի առանձնանա շուկայում առկա բոլոր տեսակի նմանատիպ արտադրանքներից։ 2022 թվականին արևային կայանների տեղադրման առաջին փորձ ունեցանք, որի էֆեկտիվությունը գնահատելով կարողացանք մյուս հատվածն էլ տեղադրել։ Հարկ է նշել, որ վերջին 80 կիլովատ արևային կայանի տեղադրումը իրականացվեց KfW-ի ծրագրի շրջանակներում։ Ամսական ծախսի 70%-ը կայանների աշխատանքով կարողանում ենք ծածկել։ Ընկերությունը բանկի հետ համագործակցության շրջանակներում կարողացել է ձեռք բերել մի քանի տասնյակ սարքավորումներ, դրանք ինքնաթափեր են, դրանք շինարարական տեխնիկաներ են, դրանք հոսքագծեր են, դրանք գործարաններ են եւ առաջիկայում երևի մինչ այս տարվա վերջ մենք կտեսնենք Հիպերնովա ՍՊ-ի նոր ասֆալտբետոնե գործարանը, որը որ տարածաշրջանում նմանը չունեցող է լինելու, որովհետև համալրված է լինելու որոշակի վերամշակման ֆունկցիաներով, որոնք որ մենք առաջին անգամ կփորձարկենք Հայաստանի Հանրապետությունում։ Երբ որ 2019 թվականից մեկնարկեցինք մեր գործունեությունը, այդ ժամանակ իրականացնում էինք մրցույթներով ճանապարհաշինարարական աշխատանքներ եւ չունեինք հստակ գործունեության հասցե, բայց տարեց տարի ունեցանք արդեն մեր սեփական բազան, այնուհետև բազայում տեղադրվեց ասֆալտբետոնի արտադրության գործարանը, դրանից հետո տեղադրվեց բետոնի արտադրության գործարանը։ Մեր հաջողության գրավականը կայանում է նրանում, պայմանագրային պարտավորությունները հիմնականում ավարտում ենք ժամկետից ավելի շուտ եւ դրանով է պայմանավորված նաև ընկերության դինամիկ զարգացումը։ Այդ հարցում իհարկե մեծ է մեր համագործակցության ավանդը Armswissbank-ի հետ, քանի որ հիմնական այն գործիքները, որոնք մենք օգտվում ենք բանկից, դրանք բանկային երաշխիքներն են, որոնք պահանջվում են պետական գնումների շրջանակներում, դրանք վարկային գծերն են, դրանք լիզինգներն են, որոնցով ձեռք ենք բերում սարքավորումներ, այդ թվում նաև արևային պանելները։ Բիզնեսի հաջողության գրավականը չի հանդիսանում զուտ ռիսկը։ Գրագիտությունը, անձնուրաց աշխատանքը, փորձը, պրակտիկան, այդ ամեն ինչը միանշանակ ապահովելու են հաջողություն։ Ամենակարևորը չհանձնվելու հատկությունն է։ Յուրաքանչյուր հաջողություն իր հետևում ունի շատ բարդ ճանապարհ։ Այդ ճանապարհով մենք անցել ենք, մենք շարունակում ենք անցնել այդ ճանապարհով, չենք ման գալիս դյուրին ճանապարհներ, քանի որ մենք գիտենք, որ հաջողությունը բոլոր այդ բարդ ճանապարհների հետևում է։